Իրանի ճանապարհների եւ քաղաքաշինության նախարարը եւ Հնդկաստանի արտաքին գործերի նախարարը երկուշաբթի օրը պայմանավորվել են Չաբահար նավահանգստի կառուցման շուրջ, հաղորդում է Իրնան։ Երեք հեռախոսադրույցը տեղի ունեցել Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի եւ Իրանի Իսլամական Հանրապետության Պաշտպանության եւ Զինված Ուժերի Աջակցության նախարար Մոհամեդ Աշտյանի միջև, հայտնում է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը։ Բանակցությունների ընթացքում քննարկվել են երկկողմ ռազմական եւ ռազմատեխնիկական համագործակցության ընթացիկ հարցեր, մտքեր են փոխանակվել տարածաշրջանային անվտանգության հարցերի շուրջ։ Հետընդունման գործընթացը պետք է կանոնակարգել համապատասխան ձևով, այս մասին ազգային ժողովի նիստում Հայաստանի Հանրապետության կառավարության և Ավստրիայի Դաշնային կառավարության միջև ստորագրված Հայաստանի Հանրապետության և Եվրամիության միջև առանց համապատասխան թույլտվության ապրող անձանց հետընդունման մասին համաձայնագրի իրականացման մասին արձանագրության վավերացման հարցի քննարկման ժամանակ հունվարի 15-ին ասել է ներքին գործերի փոխնախարար Արմինե Սարգսյանը։ Իրանը որևէ հրաման չի տալիս տարածաշրջանի դիմադրության ուժերին, նրանք գործում են անկախ և իրենց շահերի շրջանակներում։ Ինչպես տեղեկանում ենք 10 գործակալությունից, այս մասին հայտնել է Իրանի արտաքին գործերի նախարար Հոսեյն Ամիր Աբդոլայանը։ Հունվարի 15-ին տեղի ունեցել Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հեռախոսազրույցը Իրանի արտաքին գործերի նախարար Հոսեյն Ամիր Աբդոլայանի հետ։ Նախարարները քննարկել են միջպետական նոր պայմանագրի նախապատրաստման ընթացքը և առևտրատնտեսական, տրանսպորտային, լոգիստիկ և այլ ոլորտներում երկկողմ համագործակցության մի շարք գործնական հարցեր։ Բաքվի դատարանը մերժել է անցած տարվա ամռանը Լաչինի միջանցքի ապօրինաբար առևանգված և Բաքվում կալանավորված Վագիֆ Խաչատրյանի բողոքը։ Նա նախկինում դատապարտվել է 15 տարվա ազատազրկման։ 1991-ի դեկտեմբերի 22-ին այժմ օկուպացված Արցախի Մեշալի գյուղում իբրև թե ադրբեջանցիների ցեղասպանության իրականացնելու համար։ Ավելի վաղ հաղորդվում է, որ փաստաբան Ռադմիլա Աբիլովան միջնորդել է արդարացնել իր պաշտպանյալին, որ չի ընդունում մեղքը։ Ռուսական A-50 հետախուզական ինքնաթիռը խոցվել է Ազովի ծովի վրա, իսկ Il-22M ռմբակոծիչը վնասվածքներ է ստացել։ Այս մասին հաղորդում է RBK Ուկրաինան, վկայակոչելով Ուկրաինայի պաշտպանության ուժերին, տեղեկությունը հաստատել է նաև երկրի հետախուզական գլխավոր վարչությունը։ Կորեայի ժողովրդադեմոկրատական հանրապետության կառավարական պատվիրակությունը արտաքին գործերի նախարար Ցոյ Սոն Հի գլխավորությամբ հունվարի 14-ին ժամանել է Մոսկվա։ Այս մասին հայտնել են Կորեայի կենտրոնական հերագրական գործակալությունից։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ողջունի խոսք է հղել «Միասին կհաղթենք» հատուկ ռազմական գործողության վետերանների ֆորումի մասնակիցներին, կազմակերպիչներին և հյուրերին, առանցքային առաջնահերթություն համարելով հատուկ ռազմական գործողության վետերանների ֆորումի մասնակիցների համար սոցիալական երաշխիքների համակարգի ամրապնդումը։ Չինաստանը կոչ է արել Գազայի պատերազմին նվիրված լայնածավալ և հեղինակավոր խաղաղության համաժողով անցկացնել, դրան զուգահեռ Համաս խմբավորումը եթեր է հեռարձակել իսրայելցի 3 պատանդերի տեսագրություն և հայտարել, որ նրանց ճակատագիրը կբացահայտվի երկուշաբթի օրը։ 24-ամյա կանադացի ռեփեր The Seven դատապարտվել է 2 ծմա ազատազրկման, այն բանից հետո, երբ նա ձայնագրել է սպանությունները խոստովանող թրեքը։ Այս մասին հայտնում է CBC հեռուստաալիքը։ Երկի բարերում դատարանը խոստովանություններ է գտել, ռեփերը մեղավոր է ճանաչվել 2 մարդու սպանության համար։